զանգը տվեց։ Սկսեցինք։ Բարև։ Այսօր ծվածեղ ենք թխելու եւ շատ կարեւոր ինֆորմացիա պիտի ձեզ հաղորդեմ ծվի մասին։ Ինչ է իրենից ներկայացնում, ինչ վտանգներ ունի, ինչ վտանգներ չունի։ Եվ այսպես առաջինը կթխեմ կեքս ծվածեղ, մաֆին ծվածեղ, եւ երկրորդը արդեն կփորձեմ իմպրովիզ անել, երբեք չեմ պատրաստել, բայց մտքիս ինչ որ մի հետաքրքիր բան կա, որը կուզենամ պատրաստեմ եւ շատ կուզենամ որ ստացվի։ Եվ այսպես կոտրում ենք ձուն, աղ, մի քիչ սև բիբար, կամ կարող եք չանել սև բիբար, ըստ ճաշակի։ Այստեղ ես չեմ անի սև բիբար, բայց հաջորդի մեջ անպայման կանեմ, կհիշացնեմ, խնդրում եմ։ Թարում ենք ձուն, ավելացնում ենք ուղիղ, հավասար քանակությամբ, որքան ձուն է, այդքան ավելացնում ենք ալյուր եւ հենց այդքան էլ, որքան ալյուրն է, որքան ձուն է, այդքան էլ պիտի ավելացնենք կաթ։ Հարկավոր է խառնել այնքան, մինչև ալյուրի գնդիկները բացվեն։ Եվ կաթը, դի հիշեք ձունի չքաներ, այդքան կաթ լցնեք։ Տեղափոխում եմ մի ավելի հարմար ամանի մեջ, որպեսզի լցնեմ ֆորմայի մեջ։ Առավոտյան նախաճաշ։ Ուրեմն կարագը, ես կարծում եմ, որ սա երևի թե կհերիքի այս 9 ֆորմայի համար, հա։ Այստեղ ուրեմն փոքրիկ կտորներ կարագ եմ դնում եւ դնում եմ ջեռոցի մեջ, որ հալվի։ Ես հիմա ձեզ կկախարդեմ, որ դուք լավ տրամադրություն ունենաք։ Լիքը սիրտիկներ եմ ձեզ ուղարկում, լիքը, ուժը պիտներ։ Վիոլիկ, քանի դե հալվում այս քո հետ գործ ունեմ։ Դու ոնց որ բան լինես, այն թաքնված տեսախցիկի դեմքերից լինես։ Այդպես բաներ, որ անում եմ, պիտի կտրես ոչ թե քցես եթեր։ Մեկ էլ վերջի րոպեին ես ինձ ուղարկում, որ ես նայեմ ու էլ չհասցնեմ, ասեմ Վիոլ, այն մասը կտրի։ Դե հիմա ես հաստատ պետք է կտրես։ Դե չկգամ, հա։ Ահա։ Հիմա պտտում եմ, որպեսզի պատերը յուղը պատի պատերին։ Շատ եզրերը մինչև չեմ գալիս, որովհետև հիմա որ ձուն լցրեցինք, արդեն կբարձրանա կարագը կողքերից եւ կողքերնեկը յուղի։ Ձուն ուրեմն պետք է լցնել կեսը ուղիղ, որովհետև բարձրանալու է շատ sense գեղեցիկ սունկի նման, կեքսի նման։ Դնում եմ ջեռոցի մեջ, ուշադիր հետևում ենք, թե ինչ է կատարվում։ Այստեղ ոչ ժամանակ կա, ոչ րոպե կա, ոչ ջերմաստիճան կա, ջերմաստիճանը ես իմ սիրած 160 աստիճան եմ դրել։ Չէ, բայց քիչացնեմ, ամեն դեպքում քիչեցնեմ մինչև 140 աստիճան, դե այն վերևը ներքևը գիտեք։ Եվ այս պահին նախքան կարմրելը ես միացնում եմ օդը, վենտիլյատորը։ 7 րոպեից մենք արդեն կհանենք։ Բայց, կա մի բայց։ Երբ որ մենք ջեռոցից հանում ենք, նրանք իջնում են։ Չնայած էլի բարձր են մնում, բայց այսքան չէ։ Անկեղծ ասած ես չեմ փորձել, բայց կարող եք նաև փորձել, հետո կգրեք, ստացվեց թե չէ։ Պանիր վրան անել, կանաչիներ անել, ինչ որ հետաքրքիր համեմունքներ անել։ Բայց ավաղ հիմա կամած կնստի։ Ահա թե ինչ է նշանակում լավ որակի ձու։ Իսկ ինչ է լավ որակի ձու, մենք այսօր դրա մասին կխոսենք։ Հիմա մի փոքր պիտի սառի, որպեսզի հեշտ լինի բռնել։ Տեսնում եք մեջի անցքերը, այ այստեղ կարելի է ինչ-որ համեղ մի բան լցնել, հա, ենթադրենք կարելի է պանիր դնել, բայց ես պանիրը թողնում եմ հաջորդ։ Շատ հետաքրքիր մի բան պիտի պատրաստեմ, հաջորդի համար եմ թողնում եւ այսպես հիմա իրան կփոքրիկանան, չվախենաք։ Տեսեք մեջը, նայեք, մեջը այսպիսի օդ է լինում, էկլերների նման։ Բայելեք, հետաքրքիր զվաձեղ։ Եվ անցնենք հաջորդին։ Ինչ պիտի անեի, հա, մի րոպե։ Այս տարբերակը հետաքրքիր է լինելու, մեզ հարկավոր է ձու, ես ասել եմ, որ ես օգտագործում եմ արզնի ձու, դրա համար մեր բիսկվիտները ստացվում են բարձր, գեղեցիկ, փափուկ, համեղ։ Վերցնում ենք, բայց ինձ քիչ է ձուն, ինձ շատ է պետք ավելի։ Վայ, էլի սկսվեց։ Չէ, ես անգամ չեմ կանչելու մանիկ։ Եղունք ունես գլուխդ քորի։ Ես հիմա կգնամ ձվի ետևից։ Ինչ գործ ունի, չէ, բախիլը ձվի հետ։ Չեք պատկերացնում, չէ։ Դե չտխրեք, կերևամ։ Սիմոնք են։
Մամաջան, ոյ ես տեսած ես։ Պրիվետ, ոնց ենք, իս ձու կտակ։ Իրանք հանգիստ են սիրում, հանգիստ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շմանն էլի կա է։ Շատ հաճելի է Գևորգ ես։ Ուրախ եմ Գևորգ ջան, ես շատ լավ դուրս բացեցի իմ խոհանոցի ձու էր ինձ պետք, բայց ես չէի պատկերացնում, որ sense հրաշք մի տեղ է։ Արդեն լիքը ձուն եք։ Արդեն լիքը ձու։ Տարբեր գույների։ Ես ինչ լավն է։ Գևորգ, ես ինչ օդ, այս ինչ մաքրություն է։ Որտեղից ես թարմոթը։ Այս թարմոթը ապահովում մեր օդափոխության համակարգերը, որը որ վերջում ենք ձեռք բերել, ամբողջովին ավտոմատացված է աշխատում օդափոխությունը, ինչի արդյունքում սենց մաքուր լավ օդ ունենք, ու թռչունները առողջ են։ Ժամանակին եթե հիշում եք, Սևանի ճանապարհով գնալուց բաց օդեր էր գալի, բայց դա անցյալում է արդեն, որովհետև տեսնում եք ինքներդ ինչպեսի մաքուր օդ է այդտեղ։ Մաքուր օդ, ոնց որ լինեն սարի վրա։ Այո, դրա համար արդեն մեր մոտ մեր հավերը առողջ են, ծվերը Երևում է, գիտեք։ լավն են։ Դեմքերից երևում է։ Իսկ ես ինչ է, սա նոր իրանք հենց նոր ունեցել են։ Իրանք հա, հենց նոր են ածել։ Գևորգ, բայց մի շատ լուրջ հարց ունեմ։ Այո։ Ես ինչ այնտեղ լվանում են հավիկները նոր են ուղարկել։ Այս մաքուր ձուն մենք ունենք շնորհիվ նորից այս սարքավորումների լավ օդափոխության, որը որ նոր նշեցի, եւ դա ապահովում է մեզ լավ կերակրումը, ճիշտ կերակրումը։ Լվացած ձուն ինքը իրենից արդեն վտանգ է ներկայացնում, ինչի, որովհետև նախ լվացած ձվի ժամկետը շատ կարճ է, 7 օր է, բացի դա էլ սենց մենք անձեն աշկոտ չենք տեսնի, բայց ձվի վրա կա թաղանթ, որը որ չի երևում։ Լվանալուց հետո թաղանթը դուրս է գալիս ձվի վրայից եւ բոլոր տեսակի միկրոբները ներ են թափանցում եւ արդեն մարդու կյանքի համար վտանգ են ներկայացնում։ Իսկ մենք եթե տեսնում եք, այս բոլորն են այդպեսին, մենք ստեղ չենք կարող լվանանք նորից տեղադրենք, էլի մենք այստեղից հավաքում ենք ձուն։ Այս արկավների շնորհիվ ունենք այսպեսի մաքուր լավ ձու, որը որ ամենակարևորը անվտանգ է մարդկանց կյանքերի համար, անվտանգ։ Պատկերացնում եք, չէ՞։ Նայեք, նոր ածած ձու, մաքուր, սպիտակ եւ գեղեցիկ։ Վայ, տարբերությունը, մի րոպե, ահա։ Լոման բրաուն ցեղատեսակի հավերն են, որոնք կարմիր ձու են ածում, իրանք հենց կարմիր են։ Լոման կլասիկ ցեղատեսակն է, որը որ արդեն սպիտակ հավա, ինքը սպիտակ ձու է մեզ տալիս, այսպես։ Գևորգ, քանի որ ես սկսել եմ արդեն իմ գործը եւ պիտի շտապեմ, ես խնդրում եմ, այնքան շատ հետաքրքիր ինֆորմացիա կա, գուցե միասին գնանք։ Գնանք միասին, շատ հարցեր ունեմ ձեզ տալու։ Հետո ես նայեք էլի երանք տեսա այստեղ։ Այո։ Երրորդ երանգը։ Սա եթե թույլ կտակ ասեմ, ինքը տնական կոչված ձուն է, որ բոլորը ասում են տնական ձու։ Ահա։ Ուղղակի այս նույն ձուն, այս մաքուր լավ ձուն, տնական են անունը դնում, կեղտոտ վիճակով վաճառում են, շատ ավելի թանկ։ Բայց դա իրանից վտանգ է ներկայացնում, որովհետև կեղտը ինքը իրենով արդեն վտանգ է։ Միկրոբա, վիրուսը, ձուն պետք է լվանալ միայն այն դեպքում, երբ որ հենց այդ բանը օգտագործում եք։ Մնացած բոլոր դեպքերում չի կարելի ձուն լվանալ պահել երկար կամ արդեն լվացած ձուն առնել, տանել տուն։ Մենք գտնվում ենք Արզնի թռչնաբուծական ֆաբրիկայում, շատ կարևոր ասելիքներ կան ձվի հետ կապված, որպեսզի մենք տեղեկանանք։ Կան նաև բաներ, որ անգամ դեռ ինքս չգիտեմ։ Շատ մեծ սիրով ուզում եմ Գևորի հետ գնանք մեզ մոտ, ես շարունակեմ իմ գործը, Գևորին հարցեր տամ, այն հարցերը, ինչը կհետաքրքրի ձեզ, բայց պիտի շատ խնդրեմ թույլ տաք, ես մի 5 րոպե շփվեմ այս հրաշքների հետ, ծանոթանամ, ունենամ ծանոթ հավեր։ Դուք ոնց եք, երջանիկ եք, ուրախ եք դուք, ինքան մաքուր եք, ինքան սիրուն եք, ես գժվում եմ ձեր համար։ Ու խոսում են, իրանք իմ հետ բոլորը հիմա խոսում են, որ ուշադիր նայեք, բոլորը ինձ են նայում, բան ունեն ասելու, այն մեկը շատ լավն է, այս մեկը էլ է նայեք, պախա, լավ, իրանք մի քիչ վախենում են, կգամ, անպայման կգամ, խոստանում եմ, ես էլի կգամ, ձեզ կտեսնեմ, պակա, հիմա ես մի փոքր մաքուրոտ շնչեմ, կարծես քաղաքից դուրս սարերի վրա լինեին, հավերի օդն եմ շնչում, Այստեղից կառավարվում է մեր ամբողջ թռչնանոցը,
Մենք այստեղ կարող ենք տեսնենք մեր ամեն մի հավը, քանի միլիգրամ ջուր է խմել եւ քանի գրամ կերակ եղել։ Դրանով արդեն հասկանում ենք թռչունի հետ կա խնդիր թե չէ, որովհետեւ եթե տեսնենք որ 1, 2, 3 օր, հա, թռչունը քիչ է ուտում, քիչ է խմում, դա իրենց ենթադրում որ խնդրեմ կա, խնդիր կա։ Տեխնիկական կամ արտադրականից դրա արդեն հասնում ենք։ Ամբողջը ստերից է կառավարում, օդափոխություն, կերակրում, ամեն ինչ բոլորը։ Գևորգիս ձեր հավերը ինչ են ուտում։ Իրենց հատիկայի կերերը աղացած վիճակով արդեն խառնած իրար հետ Վիտամիններ, հա։ Վիտամինները, իրանց կուկուրուզը, գարին, ցորենը արդեն խառնած մի ամբողջական Մի հարցել ունեմ, իրանց լողացնում եք ժամանակ առ ժամանակ, թե իրանք սենց մաքուր են։ Չի կարելի։ Իրենք եթե սարքավորումը մաքուր է, օդափոխությունը լավն է, իրանք չեն երթվում, իրանց փետուրները չեն թափվում։ Այս լիֆտն է, ամեր ձվի հավաքվել, ինքը բարձրանում է վերև, 5-րդ հարկի ձվերն են գալի, բոլոր 5-րդ հարկի ձվերը գալիս են ստեղից մեկի վրա, այնտեղից գնում են, արդեն մեր կանայք հավաքում են, հետո տենց հարգերով բարձրանում իջնում։ Գևորգ ջան, այս մաքուր, շատ մաքուր ձվերից ինչ 4 հատ պետք է, եթե կարելի է թույլ Ինչքան ուզում եք, այդքան։ Սա մաքուր են, որ տենց լիներ, ես ամբողջը կվերցնեի։ Համեցեք։ Այ, հիմա մենք ահագին բանկի։ Էս ի՞նչ է։ Էս դու ես բերել։ Բայ, բա ձուի։ Մեր մոտից վերցրեցիք։ Իրապ է, իմ ձեռը ձվեր կային։ Ոչինչ, լավ, ճանապարհին կոտրվեց։ Գևորի հետ մենք ծանոթացանք, ահագին հետաքրքիր բաներից պատմեց։ Ես ցանկացա, որպեսզի Գևորը պատմի, բոլորս տեղյակ լինենք, թե ինչ է իրենից ներկայացնում ձուն, ինչ վնասներ ունի։ Ժորժ ջան, ձվից վատ հատկություն, վատ հատկություններ չունի, եթե իհարկե թարմ է ու լվացած չի, հա։ Այք ինչ լավ դեղնուց է։ Այսինքն դեղնուց Հա, իմիջիայլուց ես Եվրոպայում նկատել եմ, որ դեղնուցը շատ բաց դեղին է։ Այո։ Ինձ շատ հետաքրքիր է ինչն է տարբերությունը։ Կերակրումից է, եթե մենք ուզում ենք էժան ինքնարժեքով ձու ունենանք, մենք կարող ենք հավերին վատ կերով կերակրենք, ավելի մատչելի, այսպես ասած, որը որ ինքնարժեքը նվազեցնում է, բայց որակն էլ հետն է նվազեցնում, հա, որակը այն չի լինում։ Արզնի հավերը հարուստ հավեր են։ Արզնի հավերը, այո, նորմալ ապրում են, լավ։ Հա, լվացած ձվից ենք խոսում, լվացած ձուն ինչով է վտանգավոր, անավանդ շոկ ամիսներին, հա, ամռանը, շատ շուտ իր ոնց որ լավ օգտակար հատկությունները մեջից դուրս է գալի, որովհետև ծակոտիները բաց է։ Լվանալու ժամանակ ձվի վրա կա թաղանթ, հա, կարելի է անձն աչքով չի երևում, լվանալուց հետո, բայց եթե շոշափեք ինքը արդեն իր վրա sense փշոտ թաղանթ կա, դա վերանում է, հա, տարբերությունը, տեսնում եք։ Իսկ լվացած ձուն քանի օր է կարելի։ Լվացած ձուն կարանք պահենք 7-ից 12 օր, իհարկե էլի կախված է պահման պայմաններից, հա, որտեղ եթե սխալ պահենք, շոկ վայրում պահենք, նամանավանդ ամռանը, շատ շուտ կփչանա ու ոչ թե 12 օրում, այլ չգիտեմ 5 օրում, 4 օրում կամ 3 օրում։ Գևորգ, իսկ տեսեք, մենք գնում ենք ձուն, տանում ենք եւ դնում ենք մեր սառնարանի մեջ։ Կան սառնարաններ, որոնք չունեն, հա, հատուկ տուփ, որը որ փակվում է։ Հենց ձվի տեղ, հա։ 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 Դա վտանգավոր չի այն մթերքի համար, որը որ գտնվում է սառնարանում։ Չէ, ամբողջովին նորից էլի պետք է անդրադառնանք լվացածին, եթե ինքը լվացած չի, խնդիր չկա, իր ծակոտիները փակեն, այո։ Տուփերն են հետաքրքիր, բոլորը տարբեր են կարծես։ Այո, տուփերը մենք ներմուծում ենք Ավստրիայից, միակն ենք Հայաստանում, որ ամբողջովին աշխատում ենք այս տուփերով, կեսը պլաստիկի տուփեր են, իհարկե երկրորդական հումքից են իրանք պատրաստված ու էկոլոգիան չեն վնասում, պլաստիկի լավ ու վատ էլ կա։ Սա արդեն թղթա էկո տուփեր են, արդեն թղթից պատրաստված, չեն ջարդվում, չեն, այսինքն 6 ձվից 6-ն էլ տունն է հասնում, հա, կամ չգիտեմ 24-ից 24-ն են։ Բոլոր նորությունն է։ Այո, սա 6 հատանոց է, նայեք ինքը ուղղակի չի բացում, շատ կարևոր է դա, էլի։ Սա շատ գեղեցիկ է։ Այո, դա երեխաների գնալ նվեր մատուցել։ Դա մեր յոդացված տարբերակն է։ Յոդի պակասը գիտեք ինչքան շատ է մեր երկրում։ Հիմնականում կանանց եւ երեխաների մոտ նկատվում է բաղանաձև գեղձի խնդիրը, յոդացված ձուն օգտագործելով շատ շուտ կնկատեն տարբերությունը, ոնց է փոխվում։ Մենք հավիկերը հարստացնում ենք յոդով, արդյունքում ստանում ենք յոդացված ձու։ Իհարկե գործընթացը շատ բարդ է ու ձեռքի աշխատանք է իրանից պահանջում։ Սա է յոդացվածը։ Վնասը, ինչ վնաս կարող է հասցնել, ինչ հիվանդություններ կարող է լինել։ Այո, կա սալմոնելա հիվանդություն, որը որ հիմնականում լինում է
տնական պայմաններում հավերին պահելուց, սխալ պահելուց մարդկանց մոտ հիմնականում մեծերի կա միֆ, որ տնական ձուն լավն է, կեղտոտ ձուն լավ է, որտեղ տնական է, պետական չի, սա ինչ որ հասկացողություն կա։ Դա ամբողջովին սխալ է, ինչու։ Ազատ պահվածքի հավը տնական կոչվածը, որը որ հենց ինքը ածում է արդեն, չգիտեմ, կեղտոտվում է այդ ձուն ու դա համարում են առողջարար, կեղտը ինքը իրենով արդեն խնդիր է, պրոբլեմ է, իր մեջ կան լիքը վիրուսներ, միկրոբներ, որը որ ձուն ջարդելուց կարա հենց ընկնի մեջ խորհուրդ եմ տալիս, օգտվեք թռչնաֆաբրիկայի արտադրած ծվերից, անվնաս են, դուք տեսաք սարքավորումները, ինչպիսի օդը, մաքուր օդը, շնչեցին, թռչունները առողջ են այդ մաքուր միկրոկլիմայի շնորհիվ։ Ձվի վրա գրված է ժամկետը, հա, իսկ ինչ եք դուք կարծում, մարդիկ հետևում են այդ ժամկետին։ Անպայման մարդիկ նամանավանդ հիմա նայում են ժամկետին, որ հենց այսօրվա լինի, բայց Ժողովուրդ ջան, ձուն 25 օր ժամկետի մեջ է։ 25 օր։ Հա, տենց խնդիրներ ունենք, որ նայում են, եթե 3-վա է, մենք այսօր ենք ձուն առնում, ուրեմն դա հին է, նորն է պետք փնտրել, չկա այդպիսի բան։ Շատ դեպքերում այդ ժամկետները կեղծվում են, այսինքն կարա ձուն լինի հին, վրայի ամսաթիվը լինի նույն օրվա, տենց բաներ էլ է լինում։ Դուք նաև հետևում եք, չէ, ես ինչ արեցի, ես կոտրեցի ձուն, չհաշվեցի քանի հատ, հավասարաչափ լցրեցի կաթը, ուրեմն յուղեցի տապակը, հիմա դրեցի լավաշը, յուղում եմ լավաշը, շատ եմ անում կարակը, որովհետև ձուն սիրում է շատ կարակ։ Այստեղ ես մի փոքր ալյուր կավելացնեմ, շատ քիչ, մոտ մի քթալ։ Գևորգ, եւ ճիշտ է, չեմ ուզում վատաբանել, չեմ ուզում խոսել դրա մասին, բայց դա շատ կարեւոր է բոլորի առողջության համար։ Կան արտադրամասեր, որոնք օգտագործում են անմիջապես կոտրած ձու։ Այո։ Ինքը հենց կոտրած ձուն, որը որ մեծ ամաններով, տառաներով տեղափոխվում են եւ օգտագործվում են։ Նախ կոտրած ձուն, որ է ճանապարհը անցնում, մանավանդ ամառը, շոգին, հա, ինչ վնաս կարա լինի, չնայած այդ ձուն ջերմամշակվում է ամեն դեպքում։ Հնարավոր է Գիտեք ոնց գնալով վերանում այդ երևույթը, փառքաստ։ գնալով վերանում է, հա, մեր պատկան մարմիններն են շատ լավ այդ հարցում արդեն աշխատում, այո, ճաքազու որպես այդպեսին ոչ մի արտադրամաս չի օգտագործում, ես հաստատ ես կարամ ասեմ, ներքին ինֆորմացիա կարանկանոնը դնենք, դա շատ կարևոր է, որովհետև ճաքազուն ինքը իրոք վնաս։ Այո, մենք խոսում ենք լվացածից, կեղտոտ ձվից, դա էլ ավելի վտանգավոր է, որտեղ ինքը լրիվ բաց է ու ինչքան էլ ջերմամշակում անցնի, շատ վտանգավոր կարող լինի կյանքի համար։ Սկսվեց։ Սուրճ կխմենք։ Հա։ Մանիկ, 2-3 հատ կոֆե էլի մեզ։ Պարզապես ես վերցնում եմ մայոնեզը, կետչուպը եւ մանանեխը, գարչիցան, ընդհանուր մի սոուս եմ սարքում այսքանից։ Ոնց է խառնում։ Ճիշտ է, մենք ստերիլ մտանք, հիվանդություններ հնարավոր է մտնի թռչունների։ Եթե բոլոր սանիտարահիգիենիկ նորմերը պահպանվում է, գրեթե անհնար է։ Նախ մարդկանց հոսք այնտեղ չկա ընդհանրապես։ Բացի դա էլ խիստ ախտանումներ են արվում, սիստեմատիկ, որոնք որ հնարավորինս վերացնում են հնարավորությունը։ Այսինքն մարդը կարող է հավիկին բարակել, հա։ Այո, իհարկե։ Մենք խուսափում էինք թռչնի գրիպից, բայց հակառակն էլ է լինում փաստորեն։ Այո։ Մեկ-մեկ նայ չվարվի, էլի։ Լուրջ գնաս նայի մեկ-մեկ։ Ահա մեր սուրճը, մենք հիմա կսրճենք, ընթացքում ես կհիշեմ, թե ինչ հարցեր ունեի, բավականին շատ հարցեր ունեի, կոֆե խմելու։ Ուզում եմ հասկանալ տարբերությունը, յոդացվածը ես հասկացա, ամեն ինչ պարզ է, կոչվում են տարբեր անուններով։ Կարգերով են հիմնականում տարբերվում, նայեք, սա օրինակ զմփոն է, սա Հայաստանում միակ տուփն է, որ 0.3 համարի մեծ ձվեր են մեջը ու ինքը չի բացում։ Մեր բոլոր տուփերն են այսպեսին, չի զմփում։ Դրա համար ամեն Չի գմփում, այո։ Որ ասում են տնական, սա այդ տարբերակն է։ Տնականն է, յոդացվածն է։ Այո, սա ծիրկաթին պրեմիում հավկիթներն են, ասեմ բավականին թանկ են ու ներսը մենք իր բացատրությունը ունենք ինչի է դա տենց։ Ինքը ուրիշ կերերով է կերակրվում ու իր մեջ բետա կարոտինները ավելի շատ են, քան սովորական ձվի մեջ։
ինքը այսինքն վիտամիններով ավելի հարուստ է։ Սա 6 տանոցն է, ու ինքը վառեկի ձու է կոչվում, հա, երիտասարդ հավերի, երեխաների համար էլ ավելի լավ է, դիետիկա է, ինքը ավելի, որովհետև հավը որ նոր է սկսում ձու ածել, այդ սկզբի ժամանակահատվածը ավելի դիետիկ է, որովհետև զվարանները նոր են զարգացած, այսինքն թարմ առողջ է, էլի թռչունը։ Սա այն մեր յաչեկա կոչված է փոխարինողն է։ Այդպես բռնել, հա։ Այո, բայց մի քիչ դուրս, որովհետև ծանր է ինքը։ Այո։ Ամենակարևոր հարցերը հիշեցի։ Երբեմն մենք ձևի մեջ հանդիպում ենք արյուն։ Այո։ Դա ստրեսի հետևանք է լինում հիմնականում թռչունների, ու տարբեր կան, տարբեր աստիճաններ կա, այդ արյան դուք տեսաք, հա, մեր մոտ, եւ որ թռչունները ասենց իրանք պատերին են տալիս, այո, իրանք սովորեն, որ ես պատկասում սալուտի ժամանակ իրանք դաժե հոտերն են դաժե իրանք ճանաչում, այսինքն եթե մենք նոր ծուխ ու հոտով մտնենք ներս, դաժե դա իրանք ոնց նկատում են, երբ որ ասենք հավը ձուածելուց է լինում, հենց այդ պահին կարա ստրես լինի ու ոնց որ զեղում, արյան զեղում հայտնվի ձվարանների մեջ, ուրիշ ոչ մի բան չկա, դա կարող եք հեռացնել եւ օգտագործել, այսինքն դա չի նշանակում վատ կամ հին ձու, հա։ 17 տարի մենք օգտագործում ենք արզնի եւ ես նման խնդրի առած չեմ կանգնել, բայց կանգնել եմ մի հետաքրքիր խնդրի չէ, երևույթի առաջ, որ մի ձվից դուրս է գալիս երկու դեղերից։ Հա, լինում է տենց բաներ, այս զմփոների մեջ մեկ-մեկ պատահում է։ Դա վտանգավոր չի, բայց շատ լավ երևույթ էլ չի, հա, որովհետեւ այդ երկու դեղն ու սպիտակուց իրար հետ վերցրած, ինքը նույն չափն է պարունակում, նույն չափի սպիտակուց ու դեղնուցն է պարունակում, ինչ որ մեկ ամբողջական մեծ ձուն, հա։ Հա։ Ուղղակի ոնց որ հավը դեռ չհասցրած մի ձուն ամբողջովին ձևավորելուց երկրորդն է առաջանում ու արդեն միավոր է դա դառնում, հա։ Ստացվեց, բայց դեռ կիսատ, արդեն շատ ախորժելի է, հոտը շատ հետաքրքիր, մի փոքր պիտի իջի, և այսպես, այստեղ ուրեմն, կսում ենք սոուսը, արագ քանի տաք է պանիրն ենք դնում, այս բանը խոզապուխտ, պանիր, բիբարը, լոլիկները պուճուր, և ես ճարել եմ ռոզմարին, եղևն ու հոտ է գալիս, մի հատ հոտ քաշեք։ Իսկական նոր տարի ստացվեց մեզ մոտ այստեղ։ Տեսնեմ ոնց եմ հանելու մեջից, այ կանաչին բա։ Այ ավելի բուրեց։ Մամ, մի հատ օգնի, պետք է փաթաթենք ռուլետ անենք։ Դա 3, 4 եւ այսպես ես ունեմ այստեղ պարմեզան պանիր, այ այսպես ծածկում ենք բոլոր թերությունները։ Հիմա ես կկտրեմ, կփորձեմ, ձեզ կպատմեմ։ Հիմա ես որ ասեմ, վախ, ինչ համոված չեք հավատա։ Գևորին հիմա կխնդրեմ կփորձի։ Մանանեխի կծվությունը տեսակ չէ քանակը ինչքան արեց, այդքան էլ արեք, այնքան համով, վախ, այնքան հետաքրքիր բան է, բայց այն լավաշը ուր է չհասկացա, ուր կորավ, ուր անհետացավ։ Այս շերտը պիտի լավաշ լիներ։ Ձուն կերավ, ինչ արել։ Իսկապես փորձեք, շատ համեղ է, շատ հետաքրքիր նոր բան է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հետաքրքիր պանիրներ։